Հարգելի պարոն Բաբուխյան, ողջունում եմ իմ գործընկերներին։ Մեր կլոր սեղանը տեղի ունենում մի ժամանակահատվածում, երբ Արցախի Հանրապետությունը գտնվում է տոտալ շրջափակման մեջ Ադրբեջանի կողմից։ Ադրբեջանն իրականացնում է սեղասպան քաղաքականություն։ Եվ այդ ամենը ուղված է մի շարք նպատակների։ Պատահական չէ, որ Լաչինի Միջանսկի փակումը Ադրբեջանի կողմից տեղի ունեցող նման սադրիչ և ցեղասպան գործողությունները այս ժամանակահատվածում են տեղի ունենում։ Ըստ իս, այդ գործողությունը ունի հստակ հովանավորներ, և ես շատ հստակ հիմա կասեմ իմ կարծիքը։ Ովքեր են այս գործընթացի հովանավորները և ում դեմ է ուղված։ Այս գործընթացը, հանցագործ գործընթացը ուղված է հայության, Արցախը հայության, Հայաստանի Հանրապետության, ոչ թե իշխանությունների, այլ Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության և մասնավորապես Ռուսաստանի խաղաղապահ կոնտինգենտի դեմ։ Ինչու՞, ասեմ։ Այստեղ համակնում են ադրբեջանա-թուրքական և նատոական շահերը գլոբալ արևմուտքի, որովհետև արևմուտքի և նատոյի նպատակն է տեսնել հարավային Կովկասը առանց ռուսների։ Եվ մեկ անգամ չէ, որ թե ես և այստեղ հավաքված էի մեր շատ գործընկերներ, նշելեմ, որ Ուկրաինայում Ռուսաստան ՆԱՏՕ հակամարտության ձգձգման, Ռուսաստանում որոշակի խնդիրների առաջացման դեպքում ՆԱՏՕ-ն ամեն ինչ անելու է Թուրքիայի միջոցով և Ադրբեջանի արդեն գործի դրմամբ երկրորդ ճակատ բացելու համար Ռուսաստանի ամբողջ երկայնքով։ Եվ խոսքը գնում է ոչ միայն Հարավային Կովկասում, մենք տեսանք, որ նմանան հանգիստ գործողություններ կան և Հարավային Կովկասում, և Կենտրոնական և Միջին Ասիայում, և դրան լծվել են Ադրբեջանի իշխանությունները, դրան լծված է Թուրքիան, և դժբախտաբար դրան լծված է նաև Հայաստանի իշխանությունը, որը նպատակային ոչ միայն ձեռքերը լվացել է Արցախից, Արցախի ժողովրդի անվտանգությունից, ոչ միայն չի խոսում Արցախի ինքնորոշման իրավունքի մասին, այլ ուղիղ մեղադրում է ռուս քաղաղապահներին և Ռուսաստանին։ Այն դեպքում, որ բացառապես ռուս քաղաղապահները և Ռուսաստանի գործողությունների արդյունքում է, որ այսօր 120 000 հայություն ապրում է Արցախում։ Եվ ո՞ն է նպատակը։ Նպատակը երկուսն է. Պրովոկացիա ստեղծել, Ռուսաստանին դրդել դեպի ռազմական բախման, և երկրորդը հայկական հասարակության շրջանում հեղինակազրկել Ռուսաստանի դերը, և պետք է ընդունենք, որ որոշ չափով դա նրանց ստացվել է։ Ինչ պետք է անենք մենք, մենք պետք է գիտակցենք և ասենք մեր ժողովրդին իրականությունը, որ ռուս խաղապաների և Ռուսաստանի տարածաշրջանում մնալը այլընտրանք չունի։ Ինչու, որովհետև եթե աստված մի արասը Ռուսաստան ՆԱՏՕ հակամարտությունում Ռուսաստանը անհաջողության մատնվի, ապա տեղի ունենալու այն, ինչ որ տեղի ունեցավ 100 տարի առաջ, 1 դար առաջ, թուրքերը հասնելու են մինչև Երևան։ Եթե այսօր Երևանում շատերը պատրաստում են ամանորի, ծնունդներ կնունքներ են անում, և իրենց թվում է այսօրվա իշխանությունների նման, որ տոնածար չան, տոնածար ասելով, գլուխները ջայլամի նման կոխելով հողի մեջ ազատվելու են, ոչ։ Մեր անվտանգային համակարգի ողնաշարը գտնվում է Արցախում։ Կա Արցախ, կա Հայաստան, չկա Արցախ, չլինելու Հայաստան։ Եվ այսօր դժբախտաբար Հայաստանի իշխանությունների անգործության, ես կասեի հակապետական գործողությունների արդյունքում, և Հայաստանի Հանրապետության, և Արցախի Հանրապետության ժողովրդի անվտանգության երաշխավորը մնացել է Ռուսաստանը։ Ո՞վ է մեր դաշնակիցը։ Շատերը հարց են տալիս, ստեղ ինչ-որ ուժեր կան, միտինգ են անում, և ակնհայտ է, որ դա արվում է նաև իշխանությունների պասիվ գործողությունները, եթե ոչ իրենց փոխանցմամբ, ինչպես ասում են, իրենց պասիվ։ Մեր դաշնակիցը, և շատերը խոսում են, որ մեր դաշնակիցը կարող է լինել արևմուտքը։
Ես ես ուզում եմ հիմա բոլորին հարց տալ նաև մեր հասարակությանը։ Իսկ արևմուտքը ինչ է արել այս օրերի ընթացքում, ՆԱՏՕ-ն ինչ է արել այս օրերի ընթացքում։ Արևմուտքը, որը իբր թե մարդ ու իրավունքների պաշտպանության ջատագով է, այդ եվրոպական միջազգային կառույցները, որոշ միայն ծպտուն չի հանում, այլ նաև նոր պայմանագրեր է կնքում միլիարդավոր դոլարների Ադրբեջանի հետ։ Միլիարդավոր դոլարների և գազի, և նավթի, դրանպատակն է շրջանցել Հայաստանը, Ռուսաստանը։ Երկրորդը, դեկտեմբերի 17-ին Բուխարեստում պայմանագիր կնքվեց։ Ադրբեջան, Վրաստան, Ռումինիա, Եվրոպական միության ներկայացուցիչ ղեկավարներից մեկը շատ բարձր գնահատեց դա կանաչ էներգետիկա արտահանելու։ Արևմուտքը բարձրաձայն հայտարարում է, որ չնայած Ադրբեջանը ցեղասպան քաղաքականություն է իրականացնում Արցախայության նկատմամբ, իրանք թքած են այդ մարդու իրավունքների վրա, մարդկանց ճակատագրերի վրա, իրանք Ալիևի հետ փողի գործարք են անում միլիարդավոր դոլարների։ Ու հիմա Հայաստանում դեռ կան մարդիկ, որոնք հույս են կապում ՆԱՏՕ-ի կամ Արևմուտքի հետ, կամ բոլոր նրանք, ովքեր որ Ուկրաինայում ակնկալում են Ռուսաստանի պարտությունը, այ ամբեղսունակներ, կներեք, ոնց ասեմ, Հայաստանի ՀԱԺ ժողովրդի ճակատագիրը որոշում է նաև ոչ միայն Լաչինի միջազգում, այլ նաև հենց ընդեղ, Ուկրաինայում, ՆԱՏՕ, Ռուսաստան հակամարտության մեջ, որովհետև եթե Աստված մի արասցե, Ռուսաստանը անհաջողության մատնվի, միատ նայեք ուկրաինական իշխանությունների, եվրոպական իշխանությունների, ջանջիգյարը Էրդողանի հետ, նայեք Ալիևի հետ նրանց այդ գեներատորների զելկան, մոռացել եք, որ Ուկրաինայի ղեկավարը Իլհամ Ալիևին համարում էր դեռ փետրվար մարտ ամիսներին «Мой уважаемый любимый друг Ильхам Гейдарович Алиев», Զելենսկին էր ասում։ Մոռացել եք, որ 44-րդ պատերազմից հետո ոնց էին ցնցում Ադրբեջանի հաղթանակով։ Ես այո, ես շատ լավ հասկանում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը պարտավոր է հավասարակշռված հարաբերություններ ունենալ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բոլոր ԱԹԱՄ երկրների հետ, բայց ոչ ավելի Ռուսաստանը մեր դաշնակիցն է։ Մեր դաշնակիցն է, ուտեվ Ռուսաստանի անհաջողության պարագա, Ռուսաստանը, որստեղ գնաց, թուրքերն են գալու, և Հայաստանը վերի ասվելու պանթուրքիզմի ֆուրերի համար Պրախադնոյի դվորի կամ քարմասարայի։ Մեր կուսակցությունը բազմաթիվ անգամներ նշել է հստակ, և մեր ուղիղ շփումներում Եզինը Ռասիայի մեր գործընկերների հետ, և մեր հրապարակային ելույթներում, որ Ռուսաստանը Հայաստանի առանցքային դաշնակիցն է։ Ռուսաստանը ոչ միայն Արցախի, այլ նաև Հայաստանի ժողովրդի անվտանգության երաշխավորն է։ Եվ պատահական չէ, որ նախագահ Սարգսյանի, Սերժ Սարգսյանի կառավարման շրջանում Հայաստանը անդամակցել է Եվրասիական տնտեսական միությանը, ես, պարոն Բաբուխայանը, պարոն Մկրտչյանը կողմ ենք կվյակել պարլամենտում այդ դարակազմիկ ու պատմական նախաձեռնությանը, երբ որ այսօրվա իշխանությունները ոչ միայն դեմ էին, այլ նաև 17 թվականին նախաձեռնեցին այսօրվա վարչապետի պաշտոնը զբաղեցնողի գլխավորությամբ Հայաստանի դուրս բերումը Եվրասիական տնտեսական միությունից։ Հանրապետական կուսակցության Սերժ Սարգսյանի կառավարման շրջանում 2010 թվականին մինչև 2044 թիվը երկարաձգվեց ռուսական 102-րդ ռազմաբազայի գործողությունների ժամկետը Հայաստանում, նոր հնարավորություններ տվեց ռուսական ռազմաբազային, եթե նախկինում ռուսական ռազմաբազան գործողությունների իրավունք ուներ միայն հայ-թուրքական սահմանում, այ հիմա Սերժ Սարգսյան Դմիտրի Մեդվեդև այդ հրճակագրով հնարավորություն ունեցավ նաև գործողություններ իրականացնել ամբողջ ծավալով Հայաստանի Հանրապետության ողջ տարածքով։ Բայց ինչ արեցին սրանք։ Սրանք մի կողմից հայտարարում են, որ Հայաստանի Հանրապետությունը պատրիարխի վտանգի առջև է կանգնած, մյուս կողմից հայտարարում են, որ զենք չունենք, և ամենակարևոր ուշադրություն, երեք զասը բացահայտեց, Ստանիսլավ զասը, բացահայտեց Հայաստանի իշխանությունների դավաճանական ու թշվառ բնույթը, ասես հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը, ինչպես ժողովրդն ասում է ՕԴԿԲ-ն, ոչ միայն չի հրաժարվել,
Հայաստանի ռազմատեխնիկական օժանդակություն ցուցաբերելուց, այլև առաջարկել է Հայաստանին ռազմատեխնիկական օժանդակություն, Սիրի ժով, ձեր համար եմ սա ասում, ստեղ հավաքված են գործընկերները, բոլորը շատ լավ դա գիտեն, ասում ՕԴԿԲ-ի գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը ասում է, որ ՕԴԿԲ-ն, այսինքն Ռուսաստանը, պատրաստ էր Հայաստանին անվճար ուշադրություն, անվճար և Ռուսաստանի ներքին գործարանային գներով ռազմատեխնիկական օժանդակություն ցույց տալ։ Բայց Նիկոլ Փաշինյանը հրաժարվել է։ Ասում է քաղաքական գնահատականը բավարար չէ։ Այսինքն մենք կենացների կողմնակից ենք, քաղաքական գնահատականի կողմնակից ենք, թե իրական օժանդակություն։ Իսկ Հայաստանի սպառնալիքը ոչ միայն Ալիևն ու Էրդողանն են, ոչ միայն ՆԱՏՕ-ն է, այլև դրանց դերածվեց իշխանությունն է։ Ես ձեր 18 թվականին ասել եմ, որ 18 թվականի չարաբաստիկ հեղափոխությունը ունեցել է երկու նպատակ. Հակահայկական լուծում Արցախում, այսինքն թուրքամետ լուծում, և Հայաստանի արտաքին քաղաքական վեկտորի փոփոխություն։ Այսօր մենք պետք է մեր օժանդակությունը ցույց տանք մեր ռուս խաղաղապահներին։ Եվ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, նախագահ Սերժ Սարգսյանը վերջին հանրահավաքի ժամանակ իր հրապարակային հարցազրույցում հստակ իր դրական գնահատականը հնչեցրեց ռուս խաղաղապահների գործողությունները։ Եթե ռուս խաղաղապահները չլինեին, այսօր Ղարաբաղում որևէ հայ չէր լինի։ Եթե ռուսական 102-ի ռազմաբազան չլիներ, Թուրքիան վաղուց էր հարձակվել Հայաստանի վրա։ Եվ սա մենք պետք է գիտակցենք։ Ես չեմ ասում, որ հիացած եմ խաղաղապահների բոլոր գործողություններով, ընդեղ ամեն ինչ իդեալական է, բայց մենք ինչ ենք առաջարկում։ Մենք առաջարկում ենք թիկունքից խփել այն մարմնին, որը մեզ պայքելա պաշտպանելու։ Կրկնում եմ, Արևմուտքի ՆԱՏՕ-ի հիմնական նպատակն է հեղինակազրկել ռուս խաղաղապահներին Հայաստանում, պրովոկացիայի գնալ լայնամասշտաբ նոր պատերազմի, որի արդյունքում Հայաստանի իշխանությունը արդեն հրաժարվել է ռազմական օգնությունից, ՕԴԿԲ-ի, եթե նախկիններն էին մեղավոր, հիմա մեղավոր կկարգվեն ռուսները, և բոլորի շահերը ստեղ համընկնում է։ Ադրբեջանին պետք է Ղարաբաղ Արցախ առանց հայերի ստանում է, Թուրքիային պետք է Հայաստան առանց ազգային իշխանության ստանում է, ՆԱՏՕ-ին էլ պետք է տարածաշրջան առանց ռուսների ստանում են։ Հիմա մեր ազգային ուժերի, ազգային մտածող, պետական գաղափարախոսություն ունեցող մարկազ նպատակը պետք է լինի մեկը՝ համախմբել և հստակ մեր հասարակությանը ներկայացնել այս վտանգները։ Ես ձևս մեկ անգամ իմ համերաշխությունն եմ հայտնում ռուս խաղաղապահներին, շնորհակալություն եմ հայտնում նրանց իրենց այս ազդուրած աշխատանքում։ Կան խնդիրներ, կան խնդիրներ, բայց ես գերադասում եմ խնդիրները բարեկամների ու դաշտակիցների միջև, ոչ թե կամերաների մոտ խոսել, այլ առանձին մենք մեր խնդիրները կլուծենք ու այդ անկեղծ քննարկման արդյունքում կգնանք ընդհանուր հայտարարի։ Բայց Հայաստանի ապագան պետք է լինի ոչ թե ՆԱՏՕ-ում, այլ Ռուսաստանի հետ դաշտակցային հարաբերությունների խորացման մեջ։ Այսօր մեր դաշտակիցներն էլ, Հայաստանն էլ, Արցախն էլ շատ բարդագույն իրավիճակում են։ Եվ մենք չպետք է իրականացնենք այսօրվա նիկոլիստական ռեժիմի նման առավոտը մի բան ասենք, երեկոյան մի բան ասենք։ Մենք պետք է հստակ լինենք մեր դիրքորոշումներում, Արցախի ինքնորոշման իրավունքը այլ ընտրանք չունի, Արցախը չպետք է լինի Ադրբեջանի կազմում, Հայաստանն էլ պետք է լինի Ռուսաստանի դաշնակիցը։ Շնորհակալ եմ ուշադրության համար։